Բարիօր սիրելի ունկնդիրներ, խոսափողի մոտ Անի Փաշայանն է։ Այս հաղորդման ընթացքում կներկայացնեմ գերմանացի խոշորագույն արձակագիր Հերման Հեսսեին և հատկապես նրա «Տափաստանի գայլը» վեպը, որ մեծ ճանաչում բերեց մեծ գրողին։ Որպես նորարար, Հեսսեն իր վեպում ստեղծեց հոգու երկվություն ապրող մտավորականին, որ փորձում է ոչ թե դիտել կյանքը, այլ ապրել, զգալ և հասկանալ, և ասփորձության մեջ տեղի են ունենում անսպասելի իրադարձություններ։ Հերման Հեսսեն համարվում է 20-րդ դարի խոշորագույն արձակագիրներից մեկը, որ նաև բանաստեղծ էր։ 1946 թվականին նրան շնորվել է Նոբելյան մրցանակ։ Գրականության մեջ նա իր հոգևոր ուսուցիչներ համարել է Գյոթեին, Շիլլերին, Էյհենդորֆին, Կելլերին։ Ծնվել է 1877-ին հարավային Գերմանիայի Կալֆ քաղաքում հոգևորականի ընտանիքում։ Ընտանիքն ապրում էր Բազելում, ուր Հեսսեն նախ դառնում է տեղական միսիոներական, ապա նաև քրիստոնեական պանսիոնատի սան։ Առաջին գործը նա գրել է 10 տարեկանում, երկու եղբայր հեքիաթը, նվիրված քրոջը։ Իր կյանքի մեծ մաս նա ապրել է Շվեյցարիայում, շատ է ճամփորդել թե Եվրոպայում, թե Արևելքում, եղել է Հնդկաստանում, Չինաստանում, Շրիլանկայում, Սինգապուրում, որը իհարկե մեծ դեր է խաղացել նրա աշխարհացքի ձևավորման գործում։ Այնուամենայնիվ 40-ամյա Հեսսեն իր ակնարկներից մեկում, որ կոչվում է հայրենիք, խոստովանել է. Բրեմենի և Նեապոլի, Վիեննա և Սինգապուրի միջև ես շատ գեղեցիկ քաղաքներ տեսա, բայց ամենասքանչելի քաղաքն այս երկրի վրա ինձ համար կմնա Կալվը, որ տարածված է Նագոլդ գետի վրա։ 1906 թվականին գրված ինքնակենսագրական անիվների տակ վիպակում հերոսը Հանս Հիբենրադը իր բացառիկ ընդունակությունների և աշխատասիրության շնորհիվ ընդունվում է հոգևոր սեմինարիա։ Այստեղ շատ ինքնասեր պատանին ձգտում է առաջինը լինել, սակայն ամեն երազանք չէ, որ կատարվում է։ Քանի որ հերոսը այս վիպակի ֆիզիկապես ուժեղ չէր, նաև կայուն չէր հոգեկան առումով, նրան սպասում էին մեծ դժվարություններ։ Իր համադասարանցու Հերման Հելդենդարի հետ ունեցած ընկերության շնորհիվ նա կապվում է հերոսը պոեզիայի զգում նրա հրաշքը ձեռք բերում ներքին ազատություն։ Ունենալով ոչ քիչ շնորհներ, այնուամենայնիվ նա չի դառնում ոչ բանաստեղծ, ոչ էլ երաժիշտ։ Եվ վիպակը, որը հետագայում նա գրում է 15 թվականին, Գնուլպը, որը կարծես ինչ-որ տեղ նաև շատ նման էր 1826 թվականին Յոզեֆ ֆոն Էյդենդորֆի գրած մի անգործի կյանքիս նովելին, Հեսեի հերոսը 40 տարեկան է, որը թեև հասուն է, սակայն նաև ունի որոշ մանկական հիշողությունների թափառումներ, և այդ թափառումները ոչ միայն հոգևոր են, այլև նաև ֆիզիկական, նա թափառում է ամենուր, փնտրում այն, ինչ որ անսպասելի կարող էր թվալ մյուսներին, գտնում իր ընկերախումբը, առանձնանում և ամփոփում նրանց մեջ, հիշում կյանքի և նրա դժվարությունների մասին։ Սակայն այնուամենայնիվ հերոսը մահվան շեմին կանգնած Գնուլպը տիրոջ կոմից ևս սիրված է։ Նա հայտնում է դրախտում, որտեղ չլնելով երջանիկ, նա մարդկանց կարողացել էր երջանկացնել, պարգևել ազատություն և երջանիկ կյանքի ուղեցույց դառնալ։ Առաջին համաշխարհային պատերազմը ցնցում է երիտասարդ Հեսսեին, նա շատ ավելի ուշ պիտի գրեր իր հոդվածները 40 թվականին պատերազմ և խաղաղություն վերտարությամբ։ Նախապես մինչև «Տափաստանի գայլը» վեպը գրելը, իհարկե Հեսսեն շատ ստեղծագործություններում անդրադարձավ պատերազմի և խաղաղության իրողությանը, այն ինչ որ նրան անհանգստացնում էր, տագնապեսնում էր, և դա շատ լավ երևաց հատկապես «Տափաստանի գայլ» վեպում։ Սա վեպ է մարդու և միայնության, պայքարի և նրան առաջին հայացքից հասնելու դժվարության ճանապարհի միջև։ Պայքարի գիծը, ահա թե ինչ է կրում անհատը իր ներսում, հավերժական պայքարը, նյութի և հոգու, կրքի և հաշվենկատության, անցյալի և ապագայի հանդեպ ունեցած մտքերով։ 19 թվականին գրված Կլեյնը և Վագները, ինչպես նաև 20 թվականին գրված Գլինգզորի վերջին ամառը վիպակներում նկատելի էին արդեն էգզիստենցիալիզմին բնորոշ տարեր, արտահայտված կերպարների խոր միայնակության մեջ։
Իհարկե, հեսեին համաշխարհային ճանաչում բերեց հատկապես Տափաստանի գայլը վեպը, որը նախորդ դարի 20-ականներին ստեղծվեց, երբ արդեն ստեղծագործում էին Հեմինգուեյը, Ռեմարկը, Օլդինգտոնը, որոնց հերոսներին եւ առհասարակ նրանց ընդունված է ասել անվանել որպես կորուսյալ սերունդ, սակայն հեսենի ստեղծագործության մեջ ամբողջովին ներկայացրեց գերմանական իրականությունը։ Այս շարքը համալրվեց հեսեյով, հատկապես երբ նա ավարտեց իր նշանավոր Տափաստանի գայլը վեպը։ Վեպի վրա նա աշխատեց 7 տարի, սկսեց գրել 20-ին Բազելում, ավարտեց 27-ին Ցյուրիխում։ Նույն այդ թվականին 27-ին նա գրեց նույն վերնագրով եւ նույն թեմայով մի պատմվածք, որտեղ դարձյալ իր հերոսը Հարի Հալլերն էր։ Անսովոր հետաքրքիր այս վեպի վերնագիրը գուցե Նիցշեի մի բանաստեղծության ազդեցությունից է, որը օտարացած մտավորականին նկատի ունի։ Շնաց վեպի հերոսը կռվի դաշտում չի եղել, բայց իր ողջ էությամբ եւ ասելիքով նա դուրս է գալիս պատերազմի դեմ։ Հերոսը Հարի Հալլերն է, արվեստասեր, գրասեր մեկը, ով տարիքով մեծ է, իհարկե Հեմինգուեյի հերոսներից, բայց նա եւս մեծ հարազատություն ունի կորուսյալ սերնդի հետ։ Նա դեն է շպրտում բոլոր արգելքներն ու տաբունները հայացքը արվեստին, հատկապես գրականությանը, դասական երաժշտությանը, նկարչությանը, նա նաև նկարում էր, իսկ փիլիսոփայական մտածողությունը նրա ամենախորախորուրդ ապրումներից մեկն է։ Հալլերի մասին առաջինը տեղեկանում ենք պատմողից, ով Հարի տանտիրուհու ազգականն է։ Նա ներկայացում է որպես անսովոր մի մարդ, Տափաստանի գայլ, հենց այդպես։ Պատմողը նախ զգուշանում է Հալլերից, որովհետև այդ նաբերում է արտասովոր վիճակներ նրա կյանքում, նա նման չէր ոչ մեկին, այլ միայն հենց իրեն, իսկ հետո սկսում է համակրել։ Հալլերը չափազանց շատ է սիրում գրքեր, նրա վարձած սենյակում գրքի հեղեղ է, նա ստեղծել է իր հոգու տիեզերքը, թե ֆիզիկական և թե հոգևոր, ունի գրեթե բոլորի գրքերը, Գյոթեից մինչև Դոստոևսկի, հատուկ էջանշաններով, նրա մեջ երկուսն են՝ Մարթը և գայլը։ Ամբողջ վեպի ընթացքում պայքարը մեկն է, ով կհաղթի՝ բնազդը, կիրքը, թե ոգեղենը, մարթը, թե գայլը։ Նրա առաջին փորձը դեպի մարթը գնալն էր և փողոցում պատահաբար հանդիպում է պրոֆեսորին, այցելում նրա տուն, որտեղ նա բախվում է քաղքենիական մթնոլորտին։ Մյուսը Սև Արծիվ սրճանի ճակատագրական հանդիպումն էր և ինքնատիպ Սիրավեպը Հերմինեի հետ, որը փորձում էր Հարին սովորեցնել ապրել իրական կյանքում, այցելել գիշերային սրճարաններ, վայելել ռեստորաններ, վայելել ջազ և դիտել, ոչ միայն դիտել կյանքը, այլև լինել նրա մեջ, ապրել և վայելել։ Փաստորեն Հարի Հալլերը մինչ այդ դիտել էր կյանքը միայն և նա չէր եղել կյանքի սրտում, և ստեղծագործության ամենահետաքրքիր անկյուններից և դրվագներից մեկն այն է, երբ Հարի Հալլերը փորձում է իսկապես ապրել, ոչ թե սոսկ լինել, և դա խոր տարիքում, երբ նա 50-ի շեմին էր արդեն, դիտորդից սկսում է վերածվել ապրողի։ Հարին տարվում է ջազով, միևնույն ժամանակ հեռանում իրականությունից։ Ցնցող է ամբողջ ընթացքը այդ շրջանից, երբ նա փորձում է իսկապես կյանքը ճաշակել և ոչ թե միայն լինել, և հենց հեսեի մեծ գյուտը այս վեպում մոգական թատրոնի իրականության ստեղծումն է։ Ի վերջո, ինչպես գրված է գրքի բոլոր խորագրերի վերտառությունների տակ, մենք տեսնում ենք հեսեի վերաբերմունքը այն, որ այս գիրքը գրված է խերագարների համար։ Մոգական թատրոնը նույնպես իրականության մեջ կարծես հատկացված լինի միայն խերագարներին, և այստեղ այդ վայրապարը, դիմակահանդեսային կյանքը, ոչ իրականության և անիրականի անընդհատ հերթագայումները ցույց են տալիս, որ կյանքը ծնվում է հենց այստեղ, այսինքն Հալլերի կյանքը կարծես վերաձևվում է այստեղ մոգական թատրոնի պատերի ներքո։ Սա կարելի է համարել այս վեպի գագաթնակետը, որտեղ սկսվում և ավարտվում է գրողի հիմնական ասելիքը։ Հատկապես պարահանդեսի խելահեղ տեսարանը, որտեղ Հալլերը կորցնում է եսը։ Մոգական հայելում նա տեսնում է իր բազմաթիվ արտացոլանքները, բայց նրանցից և ոչ մեկը չի տանում դեպի իրականություն, այլ Հալլերին զրկում է իրական դեմքից, դարձնելով սովորական մի կեղծավոր երկերեսանի և ձևապաշտ։ Նա հակվում է բնազդին, կենսաբանական, նրա մեջ արթնանում է գայլը։ Նաև հենց այստեղ փոխվում է վեպի ամբողջ գեղագիտական մթնոլորտը, դիմակահանդեսում փորձելով գտնել Հերմինեին, նա հայտնվում է նկուղային հարկում, Հադեսում,
մթնոլորտը Ֆաուստյանն է, այն հիշեցնում է Վալպուրգյան գիշերը, մի կողմից երաժշտության և արվեստի սիրահարը, մյուս կողմից մարդասպանը և հաղթում է մարդասպանը։ Ուրեմն կարելի է Բախ և Հենդել լսել, տեսնել գեղեցիկը և մարդ սպանել, ոչնչացնել կարողանալ։ Նա կարողանում է սպանել Հերմինեին, այդ գեղեցիկ և սիրելի կուրտիզանուհուն և Մուսային, այստեղ նա հանդիպում է Մոցարտին, ում հետ զրույցներ է ունենում, ով բացահայտում է նրան կյանքի գաղտնիքները, որ կյանքը պետք չէ ընդունել շատ լուրջ, այլ պետք է լսել կյանքի ռադիո երաժշտությունը և ծիծաղել անվերջ։ Մոցարտը Պաբլոյի դեմքով է, ով ապացուցում է, որ կյանքը խաղ է, որ կյանքը ջազ է, որ կյանքը վայելք է, իսկ Հալերին մնում է հավատալ, որ երբևէ մի անգամ էլ խաղալու առիթ ունենա։ Ահա մի հատված Հերման Հեսեի «Տափաստանի գայլը» վեպից, որտեղ շատ հստակ է երևում գլխավոր հերոսի Հարի Հալլերի աշխարհայացքը. Ինչպես կարող եմ չլինել տափաստանի գայլ և ողորմելի մենակյաց այն աշխարհում, որի նպատակներից ոչ մեկը իմը չէ, որի ուրախություններից ոչ մեկն իմ հոգու հետ չի խոսում. Ես չեմ կարող երկար համբերել ոչ կինոն, ոչ էլ թատրոնը, հազիվ կարող եմ մի թերթ կարդալ, հազվադեպ որևէ արդիական գիրք, ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչ ուրախություն են փնտրում մարդիկ լիքը լցված երկաթուղային ճանապարհներին և հյուրանոցներում, հոտ սրճարաններում, ողողված աներես, խեղտող երաժշտությամբ, ճող պճնազարդ քաղաքների բարերում ու վարիետեներում, համաշխարհային ցուցահանդեսներում, պարահանդեսային զվարճություններում, ուսումնասեր մարդկանց համար կարդացվող զեկուցումներում, մեծ մարզահրապարակներում, այս բոլոր ուրախությունները, որ կարող էին մատչելի լինել ինձ և որոնց համար գլուխ էին ջարդում հազարավորները, ես չէի հասկանում և անմասն էի դրանց։ Իսկ այն, ինչ կատարվում է ինձ հետ ուրախության իմ հազվագյուտ ժամերին, ինձ համար երանություն է, իրադարձություն, հափշտակություն և վերացում։ Աշխարը դա ճանաչում, որոնում և սիրում է մեծ մասամբ բանաստեղծություններում։ Կյանքում դա թողնում է խելագարության տպավորություն։ Եվ իսկապես, եթե աշխարհը ճշմարիտ է, եթե սրճարանների այդ երաժշտությունը, զանգվածային այդ զվարճությունը, այդքան ամերիկանացված, այդքան չնչին բաներով բավարարվող մարդիկ ճշմարիտ են, ուրեմն ես եմ անճիշտ, ուրեմն ես խելագար եմ, ուրեմն ես իրոք տափաստանի գայլ եմ, ինչպես հաճախ անվանում են ինձ, գազան, որ մոլորվելով հայտնվել է իրեն անծանոթ ու անհասկանալի աշխարհում, ու այլևս չի կարող գտնել իր հայրենիքը, օդը և կերակուրը։ Կինոմատոգրաֆիայի հիշեցնում վիպական ավարտը, որտեղ գրողը ստեղծում է ահասարսուր տեսարաններ, որ նաև փոխաբերական մետաֆորիկ բնույթ ունեն։ Փաստորեն կարելի է սպանել մեկին, ում սիրել ես նախկինում, նույնիսկ բուրըն սիրով, երբ գեղագետը դառնում է վտանգավոր և անհասկանալի շրջապատի համար, և սիրելու հնարավորությունի ձրկվելը, ահա սա, որ Հալերի կյանքում ամենաողբերգական ու դրամատիկն էր։ Հրաշալի հովանավորը փոխակերպվում է գազանի, և ինչ արագ է Հեսեն խախտում սահմանը զոհի և մարդասպանի, մտավորականի և քրեական հանցագործի, որ թաքնված էր տափաստանի գայլի իրական կերպարում։ Մարդ, որ ամբողջանում է վեպում և դարձյալ գնում դեպի իր նպատակը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Հեսեն պիտի խոստովաներ, որ տափաստանի գայլը նախազգուշացնում էր ֆաշիզմի իրական վտանգից, սակայն այն ժամանակ հազիվ թե իրեն հասկանային, իհարկե հիմնականում մեղքը հեղինակինն էր, որը միտումնավոր թաքցրել էր իր պատգամը ժամանակակից սերնդին։ Այո, նա զգուշացնում էր և զգում էր, թե ինչ պիտի լինի ապագայում։ Առաջին համաշխարհային պատերազմն ապրած մեծ գրողը սկացել էր աշխարհակործանարար նոր մի սպառնալիք, որը պիտի անվանվեր երկրորդ համաշխարհային պատերազմ։ Նա զգացել էր իր իրականության մեջ ոգեղենի անկումը և նյութեղենի անընդհատական հաղթարշավը, աշխարհին հանձնելով Հարի Հալլերի «Տափաստանի գայլի» անկրկնելի կերպարը։ Թոմաս Մանն այս վեպը հավասար է տեսել Ջոյսի «Ուլիսեսին» և «Ժիդի» դրամանենգներին, իր ողբերգականությամբ, դրամատիկ իրադարձություններով, արձակի բոլոր հմտություններով այս ծրագրային վեպը հետաքրքիր է նաև մեր ժամանակներում։ Այն այսօր ամենակարդացվող վեպերից մեկն է ամբողջ աշխարհում։ Իհարկե, ինչպես ընդունված է ասել, տափաստանի գալի Դեմիանի Սիրտհարթայի հեղինակը ճանաչվեց նաև 1943 թվականին գրված իր մի ևս շատ նշանավոր վեպում, որ «Ուլունքախաղ» է կոչվում։ Փիլիսոփայական ընդհանրացումներով,
Խաղի եւ իրականության սահմանումներով ընթացող այս հրաշալի վեպը եւս փաստեց, որ հանձին Հերման Հեսեի գերմանալեզու գրականությունը արձակի եւ մտքի նոր բացառիկ մի շրջան ապրեց, հաստատուն տեղապահովելով համաշխարհային գրականության պատմության մեջ։ Վեմ ռադիոկայանի եթերում գրական ընտրանի հաղորդաշարներ, այն ներկայացրեց հեղինակը, Անի Փաշայանը։